Ինչպես գյուղացին իմացավ, թե քանի տարեկան է սատանան։ Լատիշական հեքիաթ։ Մի անգամ գյուղացին անտառով վերադառնում է տուն։ Հանկարծ հանդիպում է սատանային։ Սատանան իսկույն ասում է նրան. «Եթե իմանաս, թե քանի տարեկան եմ, 3 պարկ ոսկի կստանաս»։ Մտածում է գյուղացին. Փողը իրեն շատ պետք է, այն էլ 3 պարկ։ Այ թե կապրի հա։ Բայց ինչպե՞ս իմանա, թե քանի տարեկան է սատանան։ Նա լռում է, մտածում, հետո ասում. «Վաղը արի այս նույն տեղը, ու ես կասեմ, թե դու քանի տարեկան ես»։ Սատանան ժամանակ շատ ունի եւ համաձայնվում է գալ վաղը։ Նրանք պայմանավորվում են, թե երբ պիտի հանդիպեն։ Գյուղացին գալիս է առաջինը։ Թաքնվում է թփերի մեջ եւ սպասում սատանային։ Հենց որ սատանան հայտնվում է, գյուղացին թփերի միջից կկվի պես կանչում է. «Կուկու, կուկու»։ Լսում է սատանան ու ասում. «Այ քեզ հրաշք։ 99 տարի ապրում եմ աշխարհում, բայց առաջին անգամ եմ լսում, որ կկուն ձմռանը կանչի»։ Էստեղ գյուղացին իմանում է իր ուզածը։ Դուրս է գալիս թաքստոցից, մոտենում է սատանային ու ասում. «Հը, ասեմ քանի տարեկան ես»։ «Ասա, կարո՞ղ ես»։ «Ոնց չէ, իհարկե կարող եմ, ոնց որ 99 տարեկան լինես»։ Շատ է զարմանում սատանան, որտեղից գյուղացին իմացավ։ Բայց ճարն ինչ, ստիպված է լինում 3 պարկ փող տալ գյուղացուն։ Այդ օրվանից գյուղացին ապրում է հարուստ եւ ոչ մի բանի կարիք չի ունենում։